Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, Ժնևում 3 անուղղակի բանակցությունների 3-րդ փուլն էր Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև։ Միացյալ Նահանգների պատվիրակությունը բանակցություններից հետո այն որակել էր դրական, Աբբաս Արաղչին էլ նշել էր, որ կան հարցեր, որոնց շուրջ Միացյալ Նահանգները եւ Իրանը արդեն ընդհանուր պատկերացումներ ունի, բայց կան նաև հարցեր, որոնք վիճելի են եւ բարդ է հասկանալ դրանք ինչպիսի լուծումներ կգտնեն։ Հիմա հասկանանք, պարոն Պետրոսյան, որոնք են հիմնական այն հարցերը, որոնց շուրջ Իրանը եւ Ամերիկան չեն կարողանում գալ համաձայնության եւ ինչպես Արաղչին է նշել, դրանք վիճելի են շարունակում մնալ։ Նախ եւ առաջ ցանկացած դիվանագիտական գործընթացից հետո դիվանագետների հիմնական բանակցողների մոտեցումների առանձնահատկությունը եւ շատ կարեւոր ուրեմն յուրահատկություն այն է, որ միշտ դրական է գնահատում անկախ դրա իրական արդյունքներից, որտեւ դիվանագետի գործը բանակցելն է, եթե դիվանագետը չի կարողանում բանակցել, նշանակում նա այդ տեղում չէ։ Հետևաբար անկախ բանակցությունների արդյունքից դիվանագետները պետք է նման հայտարարություններով հանդես գալ։ Դիվանագետների խնդիրն այն է, որպեսզի գործընթացը պահպանեն հենց դիվանագիտական հարթությունը, թույլ չտան, որտեղ դիվանագիտությունը եթե չի աջում, արդեն ռազմական ճանապարհ է։ Այո, սա է պատճառը, որ անկախ արդյունքներից, իսկ արդյունքները կարծում եմ բավականաչափ այսպես հորատեսական են այս պահին, էական կարծես թե բան չկա, առաջընթաց չկա։ Բայց այնուամենայնիվ դուք էլ նշեցիք, եթե խոսվում է նրա մասին, թեկուզ դիվանագիտական կորպուսը փորձում է ցույց տալ, որ դրական միտումներ կա, դա նրա համար է, որ ռազմական գործողությունների չգնան, թե հնարավորինս ցկցկեն այդ ռազմական գործընթացներին կամ գործողությունների դիմել։ Հրապարակային մակարդակում ինչ հայտարարություն կա դիվանագետների կողմից, կրկնում դա պայմանավորված է իրենց գործունեության առանձնահատկությունը։ Բնական է, որ ոչ հրապարակային մակարդակում յուրաքանչյուրը իր իշխանություններին կամ իր մայրաքաղաքներ արդեն հասցրել է իրական ինֆորմացիան, որպեսզի քաղաքականություն մշակողներն ու իրականացնողները արդեն ըստ էության պլանավորեն հաջորդ քայլերը կրկնել։ Հիմնական վիճելի հարցերը, պարոն Պետրոսյան, հիմնական, տեսեք, հիմնական վիճելի հարցերն այս պահին գոնե երբ որ դիտարկում են կողմերի տարածած հայտարարությունները, միջուկային համաձայնագրի հետ կապված եղած մի քանի բովանդակային կետեր են, ել չասած, որ օրինակ նույն գործարքը ըստ Միացյալ Նահանգների ինքը բացի միջուկային բաղադրիչը պետք է ունենար այլ բաղադրիչ եւս։ Նույն հրթիռաշինության ոլորտը, հեռահար հրթիռային ծրագիրը նկատի եւ տարածաշրջանում Իրանի ակտիվության ուղղությունը ըստ առայժմ եղած տեղեկատվության առնվազն այս թեմաները չեն քննարկվել։ Ասեմ ավելին, Ժնևյան այս շրջափուլից առաջ մի քանի լրատվամիջոցներ նշել են, որ Միացյալ Նահանգների առաջարկը ծրարով հենց հրթիռաշինական ոլորտի հետ կապված իրանական կողմը անգամ չէր բացել եւ վերադարձրել էր։ Հիմա եթե գանք բուն միջուկային ուրեմն համաձայնագրի կամ միջուկային խնդրի հետ կապված տեղեկատվությունը շրջանառում, որ կողմերը եկել են որոշակի փոխհամաձայնության։ Եվ որն է այդ փոխհամաձայնությունը, որ իրանական կողմը հրաժարվում է ընդհանրապես միջուկային զենքի ստեղծումից, ուրանի հարստացումից եւ համաձայնում է ուրանի հարստացումը իջեցնել մինչեւ եթե չեմ 3.6%։ Եթե չեմ սխալվում, հենց այս սահմանագիծը հաստատված էր նաև դեռևս 2015 թվականի միջուկային գործարքի հիմքում։ Սա ենթադրում է, որ այնուամենայնիվ ուրանի հարստացում լինել է, բայց սահմանափակ նպատակները հիմնականում գիտական եւ ուրեմն բժշկական նպատակներով։ Բայց Միացյալ Նահանգների մոտեցումն այնպեսին է, որ Իրանում ընդհանրապես ուրան չպետք է հարստացվի։ Եվ մյուս կարևոր կողմը այդ հարստացված ուրանի ճակատագիրը իրանական կողմից պահանջը, որպեսզի դա դուրս բերվի, իրանական կողմը առայժմ չի տալիս համաձայնություն։ Այսինքն այս բովանդակային կարևոր կետեր են, որոնք սրանք տևական ժամանակ է, որ բանակցությունների սեղանին են, բայց սկզբունքային լուծումներ չեն արձանագրվում։ Իսկ սա ինչ է նշանակում, որ կողմերն աշխատում են ժամանակի վրա։
Իրանական կողմն էլ փորձում է ժամանակ ձգել։ Իրանական կողմին միանշանակ ձեռնտու է ժամանակ ձգել, միանշանակ։ Դա իրանական կողմի մարտավարության հիմնական կողմն է։ Բայց ինչ է տալիս այս փուլում Իրանը։ Իրենց պետք է որպեսզի ինքնուրույն ժամանակ ձգվի, որպեսզի կարողանան գուցե միջնորդների միջոցով, գուցե միջազգային հանրության միջոցով անգամ բանակցությունների արդյունքում չեզոքացնեն նոր ռազմագործողության հնարավորությունը եւ զուգահեռաբար որպեսզի երկրի ներսում այդ հասարակական ակտիվությունը էականորեն թուլանա, որտեվ բայց վերջին օրերին մենք հակառակը ոնց նոր ակտիվացումներ ենք պայմանավորված, այսինքն այդ ակտիվացումներն էլ հենց այդպես չեն, այսինքն սա երկրի ներսից, Իրանի ներսից ուղերձ է արտաքին խաղացողն է, որ եթե լինի արտաքին միջամտություն, հասարակությունը քնած չէ, հասարակությունը չի հրաժարվել կամ առանձին խմբեր իհարկե չեն հրաժարվել իրենց պահանջներից եւ պատրաստ են արտաքին միջամտության դեպքում դուրս գալ փողոց եւ պահանջել վարչակարգի փոփոխություն։ Հիմա իրանական իշխանությունների հիմնական նպատակը այդ ներքին ակտիվությունը, հնարավորինս զգոնությունը, հնարավորինս թույլատնելու, չեզոքացնելն է, այս ժամանակը դրա համար է պետք։ Իսկ Միացյալ Նահանգների համար, եթե մի պահ ժամանակ անհրաժեշտ էր, որպեսզի այդ հիմնական համալրումները ռազմական ուժերի իրականացվեր 1/2-ը դիվանագիտական մակարդակում բոլոր դաշնակիցների հետ գալ ընդհանուր հայտարար Իսրայելի հետ ավելի այսպես ներդաշնակիցներ հնարավոր գործողությունների շրջանակը եւ այլն Հիմա ամբողջ հարցը այն է, արդյոք էլի ժամանակ պետք է Միացյալ Նահանգներին, թե կա ընդունված որոշում։ Մի բան ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները շարժվում է կարճաժամկետ գործողության սցենարով։ Այդ մասին նաև փոխնախագահ Վենսը իր վերջին հայտարարություններից մեկում նշեց, որ որևէ կերպ չի լինելու երկարատև պատերազմ եւ նախագահն էլ հակված է դրան։ Բայց եթե Միացյալ Նահանգներում կա դրա սցենարը, կարճաժամկետ գործողության սցենար, ապա կարծում կգնան դրան, այլ ժամանակ չեն ձգի։ Իսկ ինչ կարող է դա ենթադրել պարոն Պետրոսյան, այսինքն կարճաժամկետ սցենար։ Այսինքն ուզում եմ հասկանալ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների գերխնդիրը, նպատակը որն է, ինչի է ուզում հասնել, որովհետև սկզբում խոսվում էր իշխանափոխության մասին, դրա մասին անգամ կոչեր էր անում Միացյալ Նահանգների նախագահը, հետո միջուկային զենք ունենալ չունենալու մասին, հիմա հրթիռային ծրագրի մասին։ Եթե այսպես ձևակերպեմ պլան մաքսիմում կամ պլան մինիմումը որոնք են։ Շատ լավ հարց եք տալիս։ Պլան մաքսիմումը հիմա տեսեք, եթե նպատակների հարթությունում ենք չափում, գուցե թե Իրանում վարչակարգի փոփոխությունը, պլան մաքսիմումը, պլան մինիմումը ժամանակավոր գործողության արդյունքում կամ թիրախային հարվածների արդյունքում իրանական վարչակարգին ուրեմն միակողմանի զիջումների դրդելը եւ համաձայնություն պարտադրելը։ Բայց այս ամեն ինչի հետ կապված, սա նշում ենք վերջնանպատակ այս ամբողջ process-ի։ Բայց կա մեկ այլ կարևոր հենց Միացյալ Նահանգների դիրքերից վերջնանպատակ, որպեսզի կամ նպատակ կամ գործողության պլանավորում ամենաճիշտը, որպեսզի գործողությունը երկարաժամկետ չլինի եւ որևէ կերպ Միացյալ Նահանգները չմահաճվի երկարաժամկետ, որովհետեւ Միացյալ Նահանգների արտաքին հակառակորդները հենց դրան են հակված։ Նույն Չինաստանը, Ռուսաստանը, իրենց անհրաժեշտ է, իրենց նախ պետք է որ այդ կոնֆլիկտը չլինի, բայց եթե կոնֆլիկտը լինի, որովհետեւ Իրանը այսպեսին, որպես տարածաշրջանում Միացյալ Նահանգներին եւ նրա ազդեցությունը դեմ հանդես եկող դերակատար, բնականաբար կամատ եւ նման պատժամիջոցների պայմաններում, այսպես սահմանափակ հնարավորությունների պայմաններում ձեռնտու է թե Ռուսաստանը, թե Չինաստանը, որտեղ ամեն մեկը իր մասով ինչ որ օգուտներ է խաղում։ Օրինակ Չինաստանը էժան էներգակիրներ է ձեռք բերում, շուկայականից ավելի էժան Ռուսաստանը կարողանում է ռազմավարական ծրագրեր իրականացնել, օրինակ Հյուսիսի հարավը իրականացնել։ Իրանի միջոցով փորձում է խաղալ մերձարևելքում որոշակի ընդհանուր շահեր առաջ մղել Իրանի ներսում երկկողմ առևտրաշրջանառության ոլորտում կամ համագործակցության ոլորտում
լուրջ ուրեմն մենաշնորհ ձեռք բերել դիցուկ օրինակ անգամ սպառազինությունների վաճառքի մասով եւ այլն եւ այլն։ Թուրքիային էլ է ձեռնտու նման Իրանը ճիշտ եմ հասկանում, թե ոչ այնքան։ Թուրքիային նման Իրանը այս պահին ձեռնտու է, բայց իրավիճակային, որտեվ Թուրքիային ձեռնտու չէ, որպեսզի Իսրայելի նախաձեռնությամբ եւ Իսրայելի դրդմամբ նման գործողություն տեղ ունենա ու մասնակցությամբ նաեւ, որտեւ սրա արդյունքում Իսրայելը վերածվել է տարածաշրջանում անվերահսկելի ուժի եւ լրջագույն մրցակցի, խնդրահարույց մրցակցի Թուրքիայի համար, իսկ Իրանը այնուամենայնիվ որոշակի բալանսավորող գործառույթ ունի, այսինքն եթե կա Իրան, մինչև Թուրքիայի հետ ուղիղ մրցակցությունը, Իսրայելը պետք է մրցակցի Իրանի հետ, պետք է փորձի կանխել Իրանի կողմից հնարավոր թշնամանքի դրսևորում, այսինքն այս կարգի հարցեր կան, որոնց պատասխանը այս բանին կարծում գիտեն երևի թե միայն Սպիտակ տանը եւ կարծում որ ամեն դեպքում երկար ձգելն էլ ճիշտ չէ լինելու, որովհետեւ դա այդքան սպառազինություն ռազմական ուրեմն կոնտինգենտ տարածաշրջանում կենտրոնացնելը դա ահռելի ծախս է, դրան գումարած անորոշությունը տնտեսական լուրջ խնդիրներ է առաջացնում եւ տարածաշրջանում, այսինքն տարածաշրջանում Միացյալ Նահանգների գործընկերները եւս պահանջել են որոշակիության եւ իհարկե դա ազդել է այնուամենայնիվ նաեւ Միացյալ Նահանգների ներքաղաքական կյանքի վրա, բայց զուգահեռաբար պետք է հասկանանք էլ որ Միացյալ Նահանգների մի նախընտրական տարի է, այսինքն որևէ կերպ Միացյալ Նահանգները չի կարողանալու չի փորձելու անել քայլեր, որոնք կարող են խնդիրներ առաջացնել նրա քաղաքականության համար տարածաշրջանում եւ նաեւ ունենալ ներքաղաքական հետևանքներ։ Այսինքն այդ կարճատև գործողության սցենարը հենց իրատեսական լինի, նպատակները հենց չափելի լինեն, կարծում այնուամենայնիվ այդ գործողությունը տեղ կունենա։ Այսինքն, պարոն Պետրոսյան, եթե ամփոփենք այս թեման, այնուամենայնիվ հարցի լուծումը ոչ թե դիվանագիտական ճանապարհով պետք է լինի, այլ ըստ ռազմական ճանապարհով։ Կարա դիվանագիտականով էլ լինի, բայց այս բանը նվազ հավանական է, որտեղ Միացյալ Նահանգները հանդես են գալիս վերջնագրային դիրքերից, որովե կերպ պատրաստ չի փոխզիջման, այնուամենայնիվ հիմա հենց այդ դիրքավորումն է երևում Միացյալ Նահանգների կողմից, որքան էլ որ գնում են բանակցություններ, փուլ առ փուլ ինչ որ հարցերի շուրջ գալիս են համաձայնություն, բայց այս պահին կարծում որ այդ հիմնական եռակետ գործարքից, այսինքն որի մասին նշեցինք միջուկային, հրթիռաշինականը եւ տարածաշրջանային ակտիվացումը, այդ գործարքից անդին այլ գործարքի Միացյալ Նահանգները չի, այսինքն չի կենտրոնանալու միայն միջուկայինի վրա։ Իրանական կողմն էլ չի տարածվելու միջուկայինից այն կողմ, որտեղ դա արդեն կարմիր գծերի հատում կլինի։ Հիմա այստեղ է որ կողմերը չեն գալու այնուամենայնիվ փոխադարձ պայմանավորվածության։ Սպասողական վիճակ է, էլի ժամանակի եւ նյարդերի խաղ է կարծես թե ընթանում, որ մեկն ավելի կձգի, որտեղ այս սպասողական իրավիճակը ինքը հատկապես ավելի լուրջ խնդիրներ առաջացնում այս բանի Իրանի ներսում, տնտեսական լրջագույն խնդիրներ, այսինքն դժվար է շատ կառավարել իրավիճակը, երկրի առանց այն էլ շատ խոցելի վիճակում գտնվող տնտեսությունը ինչ որ կառավարելի հունի մեջ պահելը, երբ որ անընդհատ կա ռազմական հարվածի հնարավորություն։ Եվ հասարակությունը լարված անընդհատ սպասում է այդ, այսինքն տնտեսական ակտիվությունը, թե արտաքին, թե ներքին, ինքը խիստ սահմանափակվել է, իսկ սա արդեն կարող է տանել տնտեսության ամբողջական փլուզման։ Դա արդեն կնշանակի երևի թե ոչ ուղիղ ռազմական միջամտության արդյունքում որոշակի առումով նպատակների արդեն արձանագրում Միացյալ Նահանգների կողմից։ Այնուամենայնիվ այս ահռելի ներկայությունը ռազմական գումարած Իրանի ներսում իրավիճակը դա սա ահռելի մեծ ճնշում է Միացյալ Նահանգների կողմից Իրանի նկատմամբ ամբողջ հարցն այն է թե որքանով կարողանան
այս ճնշմանը դիմադրել։ Պարոն Պետրոսյան, բայց ես նաև ճիշտ եմ հասկանում, որ 12-օրյա պատերազմն էլ նրա մասին էր, որ Իրանը առնվազն շահեկան դիրքում չէ։ Մենք տեսանք, թե ինչպես այսպես մարդկանց ռազմական գեներալների ամենատարբեր պաշտոնի անհատների, ինչպես իրենց տան մեջ, այդպես շատ հստակ թիրախավորելով իսրայելական կողմը կարողացավ ոչնչացնել։ Հիմա Իրանը սա չի նշանակում, որ էլի շատ ավելի խոցելի վիճակում է, թեև հայտարարությունները հակառակի մասին են, որ պատասխան հարված կլինի։ Եվ նաև կուզենամ հասկանամ հարվածի դեպքում սա տարածաշրջանի վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Տեսեք, ռազմական մակարդակում իհարկե ուժերի հնարավորությունները անհամեմատել են։ Այսինքն վստահաբար Միացյալ Նահանգները իր կարողություններով անհամեմատ ավելի ուժեղ է։ Դրան գումարած իհարկե Իսրայելի աջակցությունը, բայց միևնույն ժամանակ արդեն իսկ տեսանելի է, որ Իրանը դասը քաղելով 12-օրյա պատերազմից որոշակի նախապատրաստություններ տեսել է, անգամ առանցքային այդ պաշտոնյաների հոգևոր առաջնորդի խոսակցություններ կան, որ նրանք հիմա հատուկ պաշտպանություն տան։ Այո, այդ որոշում կայացնել ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի, գուցե այդ նախարարների նախագահի հետ կապված անվտանգային աննախադեպ միջոցառումներ իրականացնել։ Այսինքն վստահաբար այդ ընդամենը մի քանի ամիս առաջ տեղ ունեցած ձախողման փորձը հաշվի առնվել է, բայց միևնույն ժամանակ բնականաբար Իրանի հակառակորդներն էլ դա հասկանում են եւ բարձր որ գործողությունը նույնությամբ չի կրկնելու այն ինչ որ եղել է, այսինքն այդ անակնկալ գործողության հանգամանքը միշտ կանխատեսելի պետք է լինի։ Ես դրա համար եմ նշում, որ այս բանակցային անընդհատ շրջափուլը իրեն կարող են բլեֆի համար օգտագործվել Միացյալ Նահանգների կողմից, այսինքն փորձել որոշակի առումով բթացնել իրանական զգոնությունը եւ մինչեւ օրինակ հաջորդ փուլը բանակցությունների նախանշված է, եթե չեմ սխալվում, արդեն հաջորդ շաբաթվա սկիզբ, բայց արդեն այս հանգստյան օրերի ընթացքում հնարավոր է գործողությունը տեղի ունենա։ Այսինքն գնա հարվածելու ճանապարհ։ Այո, գործողությունը եթե դա տեղի ունենա, այսպես հանրահռչակված կերպով չի տեղի ունենա, այսինքն չեն հայտարարել, որ այսօր երեկոյան մենք հարձակվելու ենք Իրանի վրա, ոչ հակառակը իրենք փորձել են մաքսիմում բթացնել զգոնությունը եւ դրա արդյունքում արդեն իրականացնել այնպիսի գործողություն, որը բնականաբար չէր կարող կանխատեսվել իրանական կողմից, որտեվ իրենք էլ շատ լավ հասկանում Միացյալ Նահանգները, որ իրանական կողմը վստահաբար վերջին պատերազմի փորձից որոշակի նախապատրաստություններ տեսել է հենց նման սցենարների դեմ հանդես գալ, հետեւաբար նոր պատերազմը պետք է լինի նոր սցենարը, որպեսզի ավելի մեծ վնաս հասցնի եւ նպատակի հասնելու հետ կապված ուրեմն արդյունավետություն արձանագրի։ Ինչ վերաբերում տարածաշրջանի հետ կապված, տեսեք, ես այդ մասին միշտ եմ նշում, Իրանի Միացյալ Նահանգների պատերազմը, եթե այդ պատերազմը տեղի ունենա, ինքը երկկողմ պատերազմ չի կարող լինել, որովհետև եւ հատկապես այն պարագայում, եթե Միացյալ Նահանգները չունի սցենար ուղիղ ցամաքային միջամտության, այսպիսի սցենար ըստեյության չկա։ Այսինքն օգտագործվել է գործողության համար Միացյալ Նահանգների զինված ուժերը ուրեմն տարածաշրջանային ջրերում եւ տարածաշրջանի երկրներում Միացյալ Նահանգների ռազմաբազաները։ Իսկ եթե այս մակարդակում է տեղի ունենում գործողություն, բնականաբար իրանական կողմի պատերազմը լինելու է ուրեմն համաչափ, այսինքն ենթադրենք օգտագործում է կամ հարվածը տեղում Կատարում տեղակայված ռազմաբազայից, պատասխանը լինել է Կատարում, եթե Իրաքից Իրաքում, եթե Քուվեյթից Քուվեյթի դեմ։ Իսկ սա արդեն ինչ է ենթադրում, որ սկսվում է պատերազմ կամ այդ պատերազմի կրակը տարածվում է ամբողջ տարածաշրջանում։ Դրա համար ենք նշում, որ այդ պատերազմը եթե լինի, ինքը դառնալ է տարածաշրջանային պատերազմ։ Ու եթե մի քիչ էլ շարունակեմ ու բերեմ արդեն մեր կողմ հարավային Կովկաս։ Հա, հատկապես դա է հետաքրքիր, թե ինչպես կանդրադառնում է։ Գիտեք ինչու է մեզ։ սա հետաքրքիր, որովհետև նայեք, եւ եթե նկատել եք վերջին շրջանում, հատկապես երբ որ Միացյալ Նահանգների կողմից հայտարարում էր, որ ռազմական գործողություն կարող է լինել,
իրանական կողմը բավականաչափ ակտիվացավ ադրբեջանական ուղղվածությամբ, մի քանի պաշտոնյաներ բարձրաստիճան փոխարգործնախարար, պաշտպանության նախարար այցելեցին, հա։ Ինչով է դա պայմանավորված։ Դա սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև տեսեք, ի տարբերություն օրինակ Իրանի հարևան մյուս երկրների, բացահայտ է, որ այնտեղ կան, ասենք, Միացյալ Նահանգների ռազմաբազաներ, Պարսից ծոցի երկրներում, ասենք, Կատարում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Քուվեյթում, Բահրեյնում, այդ բոլոր երկրներում կան ռազմաբազաներ, բացահայտ է, եւ պարզ է, որ եթե գործողություն լինում է, այդ բոլոր ամբողջ ներուժը օգտագործվելու է։ Ադրբեջանի պարագայում չկա նման բացահայտ ներկայության վերաբերյալ ինչ-որ տեղեկատվություն եւ տարիներ շարունակ մենք խոսել ենք իսրայելական հետախուզության ներկայության մասին։ Եվ 12-օրյա պատերազմի ընթացքում անգամ խոսքեր գնում Ադրբեջանի օդային տարածքը օգտագործել, չնայած որ Ադրբեջանը հերքում էր, իրանական կողմը այդպես մինչև վերջ չպնդեց, որ տարածքը օգտագործվել է։ Իսկ մինչև այս էլ Իրանի բոլոր հարևան երկրները հայտարարել են, որ իրենք թույլ չեն տալու իրենց օդային տարածքի օգտագործումը։ Նույնն էլ նաև Ադրբեջանն է հայտարարել։ Բայց ի տարբերություն կրկնում արաբական երկրների, որոնք շատ ավելի թույլ են, որոնք ինքնուրույն չեն կարող իրենց անվտանգությունն ապահովել եւ պարզ է, որ ենթադրենք սկսվում է պատերազմը, Միացյալ Նահանգներն է առաջնորդում եւ բնականաբար Միացյալ Նահանգներն էլ ապահովելու է այդ արաբական երկրների անվտանգությունը, նույն հոբ համակարգերը փորձելու են կանխել Իրանից հրթիռակոծման հնարավոր սցենարները։ Ադրբեջանի պարագայում փոքր այլ է, որովհետեւ Ադրբեջանի պարագայում եթե օգտագործում է Ադրբեջանի տարածքը, Ադրբեջանի թիրախավորման պարագայում խաղի մեջ է մտնում Թուրքիան, որովհետև իրենք ունեն ուրեմն փոխադարձ պաշտպանական եւ անվտանգային ոլորտում դաշնակցային հարաբերություններ։ Իսկ եթե որևէ երկիր սկսում է ինչ-որ գործողություն, ռազմական գործողություն Ադրբեջանի դեմ կամ հակառակը, իրենք ունեն փոխադարձ դաշնակցային պարտավորություններ։ Իսկ ստացվում է մի կողմից, եթե Ադրբեջանի տարածքն էլ օգտագործվում է, սա վստահաբար օգտագործվելու է։ Իրանի կողմից թիրախավորում Ադրբեջանի տարածքի, բնականաբար Թուրքիայի ներգրավվածություն եւ ամբողջովին Իրանի հարևանությամբ 1-2 երկիր չհաշված տարածում է ուրեմն այդ պատերազմի կրակը։ Այս է պատճառը, որ Ադրբեջանի հետ կապված կա հատուկ մտահոգություն։ Դե այնուամենայնիվ եթե նկատել եք, հատկապես Թուրքիան այս բանը չի ցանկանում, որպեսզի ռազմական գործողություններ տեղի ունենան, բայց այս պարագայում կամա թե ակամա իրենք պետք է իրենց դաշնակցային պարտավորություններն իրականացնեն։ Եվ այս ամբողջի ֆոնին, պարոն Պետրոսյան, հասկանանք նաև Պապիկյանի այցը Իրան, գիտեք, այդ ընթացքում խոսվեց հարաբերությունների զարգացման դրական դինամիկայի մասին, նախ ինչպես է գնահատում այցը եւ հետո այդ փոխշփումները, հայտարարությունները եւ դեսպանն էլ Հայաստանում Իրանի դեսպանը, գիտեք, օրեր առաջ խոսել էր այն մասին, որ Հայաստանը եւ Իրանը կարող են կնքել ռազմատեխնիկական համագործակցության փաստաթուղթ։ Արդյոք դա հավանական համարում եք եւ նաեւ ինչ է դա տալիս հիմա կողմերին։ Դե այս պահին պետք է հատկապես նույն այդ այցը գնահատել իրավիճակային տեսանկյունից, այսինքն տարածաշրջանային իրողությունների եւ Իրան Միացյալ Նահանգներ աննախադեպ լարվածության համատեքստում, երբ հատկապես իրանական կողմը բավականաչափ զգայուն է, սա շատ կարևոր հանգամանք է։ Այսինքն ես նշեցի իրանական տարբեր պաշտոնյաների այդ Ադրբեջան, իրենք բոլոր հարևան երկրների հետ Կատար են այցելում, Արաբական Միացյալ Էմիրությունների հետ են բանակցում եւ այլ, այսինքն բոլոր ուղղություններով բանակցում են, որպեսզի թույլ չտան այդ Միացյալ Նահանգների կողմից օգտագործումը բաների այդ ենթակառուցվածքների եւ նաեւ օդային տարածքի։ Բայց իհարկե որ այդ գործողությունները տեղ ունենան, Միացյալ Նահանգները վստահաբար օգտագործելու է բոլոր հնարավոր ենթակառուցվածքները։ Հիմա Հայաստանի պարագայում այդ զգայունությանը մենք ականատես եղանք, երբ որ ցույցերի ընթացքում դեռևս Իրանի ներսում ցույցերի ընթացքում Հայաստանում Իրանի դեսպանատան դեմ եւս տեղ ունենում ցույցեր եւ դեսպանը անգամ թույլ տվեց հայտարարություն ոչ դիվանագետին եւ ոչ
Հայաստանի իրեն բարեկամական հարաբերություններին հարիր։ Այսինքն այս խոսում են մասին, թե որքան զգայուն է այս պահին Իրանը, իսկ Հայաստանի համար շատ կարևոր է, որպեսզի Իրանի կողմից մենք չունենանք որևէ անվտանգային մարտահրավեր, որովհետև այնուամենայնիվ նույն TRIP նախագիծը ինքը համարվում է մի ռազմավարական նախագիծ, որը Միացյալ Նահանգների ներկայությունն է ապահովում մեր երկրում եւ այս տարածաշրջանում։ Բայց երեք դեսպանը հայտարարեց, որ TRIP-ը դա տնտեսական ծրագիր է, դա միջանցք չէ։ Ամեն դեպքում, երբ որ էսկալացիան գնում է եւ տարածում է ավելի լայն մասշտաբով, Իրանը խոցել է, խփելու է այն ուղղությունները, որոնք նվազ խնդրահարույց են։ Ես Ադրբեջանի պարագան նշեցի, թե ինչով է Իրանի համար խնդրահարույց, որովհետև Ադրբեջանի թիկունքում կա կանգնած Թուրքիան, իսկ Հայաստանի թիկունքում ով կա կանգնած։ Հակառակը TRIP նախագիծը ինքը մի նախագիծ է, որը Միացյալ Նահանգների ներկայությունն է ապահովում, եւ Միացյալ Նահանգներն էլ ամեն ուղղություններով դա առաջ է մղում։ Այսինքն այստեղ շատ մեծ հավանականություն կարելի է դիտարկել, որ շատ նեղ վիճակում հայտնված այդ իրանական իշխանությունները կարող են, այսինքն Միացյալ Նահանգների հետ հակամարտության շատ խորացման դեպքում այս նախագծի աշխարհագրական արյալն էլ կարող են թիրախավորել։ Այսինքն Հայաստանը։ Այո, ոչինչ չի կարելի բացառել։ Այսինքն դրա համար եմ ես կարում, որովհետև այնուամենայնիվ տեսեք, այս բարդ իրավիճակում, երբ որ նույն մեր մյուս մենք շատ լուրջ, այսպես ասեմ, հա, բավականաչափ մտահոգիչ, եթե այլ բնորոշիչ չտամ, իրավիճակում են գտնում երկու առանցքային երկրներ մեզ համար, որոնք օրինակ մինչև այս 25 թվականը յուրաքանչյուր իր մասով մեզ համար անվտանգության կարևոր բարձիկ է եղել։ Հիմա այս երկու երկրները դուրս են եկել իրար։ Մենք այլ լուրջ դերակատար չենք ունեցել, որը գետնի վրա կարողացել է լուծել մեր անվտանգության հարցը։ 2022 թվականի գործողությունները վառ օրինակ։ Եղել է Միացյալ Նահանգները, որը դիվանագիտական ճնշում է գործադրել, եղել է Իրանը, որը եւս դիվանագիտական ռազմական մանևրների այդ տրամաբանությամբ փորձել է կանխել Ադրբեջանի հնարավոր հարձակում։ Հիմա այդ երկու բարձիկները փաստացի այլևս չեն գործում, հակառակ այդ երկու դերակատարները դուրս են եկել իրար դեմ։ Սա լրջագույն մտահոգիչ իրավիճակ եւ տեսեք, եթե այս տեսանկյունից ենք նայում, մենք հիմա խոսում ենք Իրանի դիրքերից, որքան դրական է գնահատում Պապիկյանի այցը, բայց եկեք մի հատ նայենք Միացյալ Նահանգների դիրքերից, չէ՞, վստահաբար այնտեղ չեն ողջունում այս այցը, բայց միևնույն ժամանակ նաև լավ հասկանում են այդ այցը ինչի համար է։ Եվ ես արդեն նշեցի նաև, եթե Իրանի կողմից գործողություն ունի, որտեղ է լինելու այդ գործողությունը եւ ինչ շահեր է խոցելու։ Սա է պատճառը, որ կարծում եմ, որ այս կարծես թե բարդ իրավիճակում տեղն ունենալու այց քննարկում են հարցեր, որոնք ոչ միանշանակ են եւ կարծում եմ, որ գոնե ներկա իրողությունների պայմաններում այնքան էլ իրատեսական չեն թվում, բայց այնուամենայնիվ դրանք քննարկվում են, հատկապես ռազմական համագործակցության ոլորտում համագործակցության մասին է խոսքը, բայց ռազմավարական փաստաթղթի վերաբերյալ բանակցությունը այնուամենայնիվ կարող են օրակարգում մնալ եւ ակտիվ քաղաքական մակարդակում քննարկվել։ Եվ վերջում, պարոն Պետրոսյան, տեսեք, այսինքն ստացվում է, որ Իրան Միացյալ Նահանգների առճակատումը առնվազն Հայաստանի շահերից չի բխում կամ այդ առճակատման շարունակությունը որևէ կերպ չի կարող Իրանի ընդհանրապես տարածաշրջան որևէ լարվածություն չի կարող բխել, հատկապես այն դեպքում, երբ որ Իրանն ու Միացյալ Նահանգներն են։ Կրկնում, սրանք երկուսն էլ խաղացում են, որոնք առանցքային կարողություն են մեզ համար։ Եվ TRIP-ի մասով, պարոն Պետրոսյան, տեսեք, TRIP-ի մասին շատ է խոսվում, թե ադրբեջանական կողմի այսպես հայտարարություններն են այն մասին, որ իրենք ուզում են TRIP-ը կյանքի կոչվի, թե հայկական կողմը Վենսի այցը, գիտեք, հիմնականում նաև TRIP-ի մասին էր, բայց այնուամենայնիվ հասկանանք, թե TRIP-ը, թե խաղաղության գործընթացը այլևս անկասելի են, թե այնուամենայնիվ այստեղ էլ Ադրբեջանը զգուշավոր մոտեցում է ցուցաբերում եւ փորձում է ժամանակ շահել, որպեսզի հասկանա, թե ինչպես
զարգացնի, այսպես ասած, գործընթացները, արդյոք գնա խաղաղության պայմանագրի ստորագրման, որովհետև լավատեսական այդպես կարծիք կար, որ այստեղ եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին Ալիևը կարող էր մասնակցել, անգամ այդ օրերին կարող էր խաղաղության պայմանագիր կնքվել, բայց մենք տեսանք, որ Ադրբեջանից արդեն եղավ արձագանք, որ Ալիևը չի գալու Հայաստան, նաև այս պատճառները եւ հանգամանքը հասկանանք հիմա, այս լավատեսական մոտեցումները, որ միջև խորհրդարանական ընտրություններ կարող էին ստորագրվել խաղաղության պայմանագիրը, թրիփը արդեն գետնի վրա կարող էր իրականություն դառնալ, մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ դրական դինամիկա գոնե հիմա չկա, փորձում է էլի Ադրբեջանը խաղալ ժամանակի վրա։ Հասկանանք ինչ է լինելու նաև թրիփի խաղաղության գործընթացի ճակատագիրը։ Դուք բավականաչափ երկար տեքստով հնչեցիք ձեր հարցը, որովհետեւ չկրկնեմ, նախաբանը լիովին կիսում եմ ձեր, իսկ լիովին համաձայն եմ ձեզ հետ, որ Ադրբեջանը չի շտապում նաև հաշվի առնելով տարածաշրջանի եւ գլոբալ իրավիճակը։ Այսինքն այնուամենայնիվ որքան էլ հայտարարվում է, որ խաղաղությունը անկասելի է եւ այլն, անշրջելի է, բայց այդ որ ամենա այսպես թաքնված շերտերում միտեղ երևի թե դեռևս պահպանում են ռազմական գործողության ինչ որ հնարավորություն, եթե գործընթացների տրամաբանությունը գնա լայն տարածաշրջանային պատերազմի տրամաբանության, մենք այդ մասում բազմից ենք խոսում, այսինքն եթե այդ պատերազմը լինի, դա նշանակում որևէ պայմանավորություն այլևս չի գործում։ Եվ այստեղ բնականաբար յուրաքանչյուր խաղացող փորձել է իր բոլոր հնարավորություններն օգտագործել։ Հիմա եթե նայեք իսկ ընտրությունները ուզում եմ հասկանալ, այս սպասողականությունը նաև որոշակի կապ ունի ընտրությունների եւ դրա արդյունքի հետ։ Ամեն ինչ էլ կապ ունի։ Ամեն ինչ էլ կապ ունի, որովհետեւ մի քանի մեկը մյուսից կարևոր գործոն այս պահին ազդում է ընդհանուր process-ների վրա։ Դե տարածաշրջանային իրավիճակը, թե գլոբալ իրավիճակը, ակնհայտ է, որ ռուս-ուկրաինական պատերազմը շատ հեռու է հանգուցալուծումից։ Ակնհայտ է, որ այնուամենայնիվ Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև պատերազմը շատ ավելի հավանական է, քան հակառակը։ Շատ մեծ արձագանք կա Հայաստանում ներքաղաքական զարգացումների հետ կապված եւ քանի այս աշխարհակաղակական մրցակցությունը խորանում է, իսկ Հայաստանի ներքաղաքական դաշտը ինքը վերածվել է թատերաբեմի աշխարհակաղակական այս մրցակցությանը, նաեւ Հայաստանի, միայն Հայաստանի չէ, բայց նաեւ Հայաստանի։ Եվ սա է պատճառը, որ այս բոլոր գործոնները ազդում են Ադրբեջանի կողմից իրենց քաղաքականությունն էլ որոշակի առումով, այսպես ասենք, չասենք սահմանափակելու, այլ անընդհատ թարմացնելու եւ ըստ իրավիճակի ուրեմն իրականացնելու։ Լավատեսական սցենարները կային եւ դրանք ինչով են պայմանավորված, որ առնվազն տեսեք 1 տարի առաջվա իրավիճակի համեմատ այս գլոբալ ու տարածաշրջանային խառնաշփոթում մեզ համար ուղիղ անմիջական անվտանգային սպառնալիքը չեզոքացված է, գոնե կարճաժամկետ հեռանկարում դա չի երևում։ Եվ դա կարա լինի միայն ես նշեցի այն ամենավատար սցենարի եւ այս բանը ամենալավազ հավանական սցենարի դեպքում, եթե տարածաշրջանային մեծ պատերազմներ, բայց քանի դեռ դրա հնարավորությունն էլ կա, բնականաբար Ադրբեջանն էլ իր քաղաքականությունը, ինչպես արդեն ասեցի, հնարավորինս այսպես փորձում է համապատասխանեցնել այդ իրավիճակին, բայց կարճաժամկետ ուրեմն ժամանակահատվածում հեռանկարում իսկ դա կարճաժամկետ այսօրվա աշխարհի պարագայում մի քանի օրն է, գուցե մի քանի շաբաթ է, անգամ միջնաժամկետի դեպքում, իսկ ես միջնաժամկետ համարում եմ մինչև Հայաստանում խորհրդարանական ընտրությունները, Ադրբեջանից լուրջ անվտանգային մարտահրավեր սպասել այդքան էլ իրատեսական չլինի, բայց դրան զուգահեռ կարելի են դրական քայլեր կանխատեսել ըստ իրավիճակի։ Եվ այնուամենայնիվ Ադրբեջանի համար էլ ձեռնտու է, որպեսզի Հայաստանում ներքաղաքական process-ները հնարավորինս հարթ տեղի ունենա եւ այնուամենայնիվ Հայաստանում գործող իշխանությունը ունենա հաջողություն, որտեղ բոլոր պայմանավորվածությունները հենց այս իշխանության հետ են եւ փաստ չէ, որ իշխանապողությունից հետո նոր իշխանությունը գուցե ունենալով այլ արտաքին
դերակատարի հովանավորություն փորձի օրինակ վերանայել նույն թրիփի հետ կապված հարցը, որտեղ թրիփը այս բան ամենակարևոր խոչընդոտն է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության հաստատում, որովհետեւ քանի դեռ թրիփի հետ կապված կան, տեսեք, անգամ հունվարի 13-ին, եթե չեմ սխալվում, չէ, վերջին հանդիպումը երկու տեխնիկական բնութագիրը նկատի ունի։ Դա էլի ամբողջական չէ։ Դրանից հետո էլի լինելու են ավելի մանրամասնություններ, ավելի դետալիզացում, թե իրավական մակարդակում, թե տեխնիկական մակարդակում, եւ քանի դեռ վերջնականացված չէ եւ դրա հիման վրա արդեն կոնկրետ նախագծի մեկնարկը տրված չէ, Ադրբեջանը անընդհատ այսպես օգտագործելու է խաղաղության համաձայնագրի ստորագրումը նաև այդ process-ի վրա ազդելու։ Ընդ որում նրանք դա օգտագործում են ոչ թե Հայաստանի հետ ուղիղ բանակցություն, եթե նկատել եք, իրենք անգամ խուսափում են ուղիղ բանակցել թրիփի հետ կապված Հայաստանի հետ։ Իրենք փորձում են այդ հարցերը քննարկել Միացյալ Նահանգների հետ։ Եվ այս խնդիրները քանի դեռ կան, վստահաբար ադրբեջանական կողմը դեռևս չի շտապել։ Իսկ սահմանադրության փոփոխությունը ես միշտ եմ ասել, դա արհեստական պատրվակ է, արհեստական, որովհետև նայեք, թրիփի նշանակությունը ինքը շատ ավելի մեծ է։ Ահռելի նշանակության ծրագիր է, որը դուրս է միայն ուրեմն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունից, ասենք աշխարհի թիվ 1 երկրությունը ներգրաված է այս ծրագրին, բնականաբար չի կարող ադրբեջանական կողմը կասկածներ կամ ինչ-որ մտահոգություններ հնչեցնել բացահայտ մի նախագծի, որտեղ կա Միացյալ Նահանգների ներգրավություն։ Իսկ սահմանադրության փոփոխությունը դա երկկողմ հարաբերությունների տիրույթում է եւ անընդհատ երբ որ շեշտադրում են այդ մասին, իրենք շատ լավ հասկանում որ դա դրանով ազդում են թե Հայաստանի ներքաղաքական օրակարգի վրա եւ նաեւ շատ լավ հասկանում են որ երկկողմ ինքը այսպես քննարկում լինելով եւ անընդհատ ադրբեջանական կողմի այս միջամտությունը իրենք օրակարգում պահելով իրենք թույլ չեն տալու որպեսզի այդ փոփոխությունները տեղի ունենան, որտեղ եթե ադրբեջանական կողմը անընդհատ խոսում է սահմանադրության փոփոխության մասին եւ հետո էլ հայտարարելու է ասելու է տեսեք մեր պահանջով Հայաստանը փոխեց սահմանադրությունը կամ փոխում է այդ process-ը տապալվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ ամասնությունը դեմ է քվեարկելու Ադրբեջանի պահանջով սահմանադրության փոփոխությանը։ Իսկ սա գործիք է անընդհատ ժամանակ ձգձգելու եւ խաղաղության համաձայնագիրը չստորագրելու։ Բայց եթե իրենք տեսնեն, որ թրիփի մասով արդեն ամեն բան իրենց առավելագույնս ներկայացնում իրենց շահերը, կարծում սահմանադրության փոփոխության հարցը օրակարգից դուրս կմղեն, կգնան ժամանակավոր ստորագրման, գուցե ավերացումը թողնելով հետոին։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Կհանդիպենք։